Նոր մթնոլորտ էր ձևավորվել, թեր գարնան այսպես ասած հեղափոխությունից հետո եւ հաշվի առնելով մեծ ուշադրությունը զինված ուժերի նկատմամբ եւ նաեւ այն պայմանը ստեղծված պայմանը մենք սկսեցինք շատ մեծածավալ աշխատանք։ Մասնավորապես փոփոխություններ կատարեցինք մարտական պատրաստության պահանջների մեջ, ավելի հավակնոտ պահանջներ սահմանվեցին մարտական պատրաստության նկատմամբ։ Իրային եւ այլ ապահովման, բազմակողմանի ապահովման ոլորտում զինված ուժերի իրականացվեցին բարեփոխումներ, նախադրյալներ ստեղծեցինք, կարծում եմ դա տեսանելի կլինի մոտակա ժամանակ։ Երեկների բարեբախտաբար դեպքերը կրճատվել են էականորեն բանակում դժբախտ եւ դժբախտ պատահարների քանակը, դժբախտ պատահարների քանակը համեմատաբար այլ տարիների վիճակագրության մասին ես ձեզ որպես պաշտպանության նախարար ես չեմ գտնում ճիշտ է որ խոսալ, որովհետև տարես տարի կամ բարձրացվում է տարես տարի լինում են տարիներ, երբ որ մենք ունենում ենք ավելի քիչ, բայց այս տարի միանշանակ հակառակորդի կողմից ունեցել ենք շատ ցածր թվականներ, որը դա պայմանավորված է եղել եւ քաղաքական պայմանավորվածությունների եւ մեր զինված ուժերի վարած հմուտ մարտավարության շնորհիվ 63 մահ է եղել 18 թվականին զինված ուժերում։ Այդուք որպես նախարար ի՞նչ եք անում, որ զինծառայողների կյանքի իրավունքը պաշտպանվի բանակում եւ որ չգնան տարբեր իրավիճակների։ Բարձրացնում ենք կարգապահությունը, անվտանգության միտված բոլոր գործողությունները, որոնք որ անհրաժեշտ են, որպեսզի անվտանգությունը հնարավորինս զինծառայողների ապահովի, միջանձնային հարաբերությունների վրա ուշադրություն ենք դարձնում եւ նաեւ մեծ ուշադրություն ենք դարձնելու սահմանափակումներով զինծառայողների, մասնավորապես հոգեբանական խնդիրներ ունեցող զինծառայողների խնդիրներին ավելի լուրջ ուշադրություն դարձնելու, որովհետեւ ինքնասպանությունների եւ շատ խնդիրներ առաջանում են հենց այդ զինծառայողների կողմից։